Արփի, ի՞նչ է քո նապաստակի անունը։ Մարակույա։ Ի՞նչ։ Մարակույա։ Ինչ սիրուն անունն է այդ աղջիկ։ Ի՞նչ է սիրում քո նապաստակն անել։ Սիրում է վազվզը ու խաղը։ Ուհ, իսկ ի՞նչ է սիրում ուտել։ Ավար ու կաղ։ Ինչ չի սիրում ուտել։ Ուֆ, կովար։ Ուհ։ Եվ Եվ ինչ չի սիրում։ Սիրում ուտել բազուկ։ Ուտել բազուկ չի սիրում։ Ուհ։ Իսկ որն է իր ամենաշատ սիրելի զբաղմունքը։ Այ որ ազատ է լինում, ի՞նչ է անում։ Նկարում։ Ուհ։ Իսկ ումից է վախենում քո նապաստակը։ Գալիս վախվես։ Իսկ ովքեր են իր ընկերները։ Կովիկը եւ Արթուկը։ Շատ լավ է։ Ինչ են խաղում Կովիկի, Արթուկի հետ միասին իրենք։ Գնում են բավարարում, կանգնում են իրենց գնդակի խաղում։ Գեցես։ Ինչ է քո նապաստակի անունը, Մարիա։ Կարո։ Ինչ։ Կարո։ Ինչ է սիրում անել քո նապաստակը։ Սիրում է բազմել եւ գլուխ կոնցիտալ։ Եվ գլուխ կոնցիտալ։ Իսկ ինչ չի սիրում անել։ Բանորաշտի սիրում է վազվզել։ Ինչ է սիրում ուտել քո նապաստակը։ Գազանիկե։ Իսկ ինչ չի սիրում ուտել։ Ինչ։ Քարչի սիրում։ Ովքեր են քո նապաստակի ընկերները։ Գիտես։ Հենց ի՞նչ կասես քո նապաստակի մասին։ Ալեքս։ Ալեքսեյ անունը։ Շրջիր, տեսնենք նապաստակի։ Շրջիր դեմքով դեպի մեզ։ Դեմքով դեպի մեզ, Հենդի։ Հենդի, ուզում եմ նապաստակի մռութիկը տեսնել, շրջի։ Ապրե, շատ սիրուն է։ Ահա, դե ասա։ Քո Ալեքսը ի՞նչ է սիրում ուտել, ինչ չի սիրում ուտել։ Սիրում է գազեր, իսկ ինչ չի սիրում ուտել։ Ո՜, քար չի սիրում ուտել։ Ովքեր են նրա ընկերները։ Պեչենի ու Մարիա։ Պեչենին ու Մարիան են նրա ընկերները։ Լավ, իսկ ումից է վախենում քո Ալեքս նապաստակը։ Իսկ որտեղ է ապրում քո նապաստակը։ Դպրոց։ Որ դպրոցում։ Նապաստակներում։ Նապաստակների դպրոցում, կեցես, ապրես։ Անունը Սրտիկ է։ Ինչ է սիրում քո Սրտիկն անել։ Խաղալ։ Ահա, իսկ ինչ չի սիրում։ Քար ուտել չի սիրում։ Ովքեր են նրա ընկերները։ Դրանք նրա ընկերներն է։ Ահա։ Իսկ ումից է վախենում ինքը անտառում։ Իսկ իր ընկերների հետ մեր Սրտիկ նապաստակը ի՞նչ է սիրում անել։ Ինչ են խաղում միասին։ Գեցես։ Արշակ, դու ինչ կասես քո նապաստակի մասին։ Շրջիր, տեսնենք։ Ինչ է անունը։ Արկա։ Ինչ։ Արկա։ Արկա։ Արտաշ։ Չէ, Արտաշ չէ, նորից ասա։ Արկա։ Արկա։ Ահա, ինչ է սիրում Արկան ուտել։
Ապրես, իսկ ինչ չի սիրում ուտել։ Կոզոր չի սիրում ուտել։ Հետաքրքիր է քո արկան ապաստակը։ Ովքեր են նրա ընկերները։ Ովքեր են նրա ընկերները։ Արշնակով։ Ահա, իսկ ումից է վախենում ինքը անտառում։ Արուցից է վախենում։ Գեցես։ Իր ընկերների հետ ինչ է սիրում խաղալ։ Իսկ այդ բախկվոցի, որ խաղում են, ինքը որտեղ է գնում թաքնվում, գիտես? Դարի հետ է։ Ապրես, որտեղ է ապրում քո նապաստակը? Դպրոցում։ Ինչպես է կոչվում այդ դպրոցը? Բլեան։ Բլեան է կոչվում։ Լավ, ապրես։ Ինչ է քո նապաստակի անունը? Բարթուն։ Ինչ? Բարթուն։ Բարթուն։ Լավ, ինչ է սիրում քո Բարթուն նապաստակը։ Գազա։ Իսկ ինչ չի սիրում ուտել։ Քարք։ Ապրում է անտառում։ Ունի ընկերներ քո նապաստակը։ Հա։ Ովքեր են։ Մեր դպրոցի նապաստակները։ Ապրես, մեր դպրոցի նապաստակները որտեղ են ապրում։ Ապրում են դպրոցում։ Ագարակում են, չէ՞, մեր դպրոցի նապաստակները։ Ապրես, ինչ են խաղում իրենք միասին։ Լեգո։ Լեգոներով, ապրես։ Վարդան, դու ինչ կասես։ Նապաստակի անունը դրել են բան։ Նապաստակ։ Ցույց կտաս քո նապաստակ նապաստակին։ Ահա, ովքեր են նրա ընկերները։ Արջն ու Դայրը։ Իսկ ումից է վախենում։ Ես նրան ուզում եմ զավրից ու արյուցից։ Ահա, էլ ինչ կասես նրա մասին։ Գալից։ Բարտեմոսի ու ֆուտբոլ։ Ապրես, Արինա, ուր է քո նապաստակը, տեսնենք։ Ես դրել եմ Մարիան։ Ինչ է սիրում քո Մարիամն ուտել։ Գազար։ Իսկ ինչ չի սիրում։ Քար։ Քար չի սիրում ուտել։ Իսկ ծու պողպեղ սիրում է ուտել։ Չի։ Իսկ կոնֆետներ։ Հա, սիրում է։ Էլ ինչ կասես քո նապաստակի մասին։ Նապաստակը սիրում ասա խաղալ իր ընկերների հետ։ Ինչ է սիրում խաղալ ընկերների հետ։ Համա, դեսքի մոմ դեն քե